Քրիստինեն ու Աշոտը իրենց 4 երեխաների հետ բնակվում են Տավուշի մարզի Ագեպար գյուղում, հակառակորդի դիրքերից 400 մետր հեռավորության վրա։ Գյուղից հեռանալու մասին անգամ չեն էլ մտածում, ասում են թշնամուց չեն վախենում, բայց զգուշավորությունը պահում են։ Մեր պատուհանի ձերևում ա դիրքերը, հա մեր դիրքն արևում, հա իրանց, ավելի շատ մոտիկ իրենց դիրքն արևում։ Հիմնականում ասենք ավտոմատների ձայնել է գալիս, տարբեր արդեն ձայները երեխեքից է ճանաչում ենք, ինչ դամաչափը ինկրակում ինչ են անում։ 6 տարի վարձով ապրելուց հետո երիտասարդ զինվորականի ընտանիքը վերջապես իր տունն է գնել ու հիմնանորոգել այն։ Վիվայեմ տեսի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի աջակցությամբ գյուղը շեն պահելու սադյանների ձգտումն ավելի ամուր է դարձել։ Մեր պայմանավորության համաձայն սահմանը եղավ միշտ մեր մտահոգության կենտրոնում։ Եվ այսօր սահմանի այս գյուղում ենք Այգեպարում։ Եվ կա մի ցուցանիշ, որ այս փոքրիկ գյուղը, որ սահմանապահ գյուղերից ամենափոքրն է երևի, 22 ընտանիք ունենք արդեն ապահովված այս ծրագրով։ Վիվայեմ տեսն ու Ֆուլեր տնաշինական կենտրոնը շարունակում են հատուկ ուշադրության կենտրոնում պահել հատկապես սահմանապահ գյուղերում ապրող ընտանիքներին։ Սահմանն ամրացնելու գործընկերների ջանքերը հետևողական են։ Շատ լավ գիտեմ, որ ձեր պատահանից այն դեսարանը, որ երևում է, ստիպում է, որ միշտ սկոն լինեն։ Եվ միևնույն ժամանակ գիտակցում եմ, որ զինվորականի ընտանիքում առավել լավ են գիտակցում, ու դա նկատի ունեմ հատկապես ձեզ, որ սահմանապահ գյուղում ապրելու բարդությունները ինչն են։ Չեմ կարող հիացմունքս չարտահայտել բոլոր այն ընտանիքներին, որոնք ամուր են, չեն կոտրվում, չեն հանձնվում, չեն հիասթափվում, իրենց լավատեսությունը միշտ կա, միշտ մնում է, և յուրաքանչյուր օր իրենց առօրյա կյանքով տաս են տալիս բոլորին, թե ինչ ա նշանակում հայրենասիրությունը։ Միայն Տավուշի մարզում վերջին 10 տարվա ընթացքում բնակարանաշինության ծրագրով աջակցություն է ստացել 86 ընտանիք, որից 22-ը Այգեպար գյուղում։ Վիվայեմ տեսի ու Ֆուլեր տնաշինական կենտրոնի աջակցությամբ իրականացվող բնակարանաշինության ծրագրի շրջանակներում Հայաստանի բոլոր մարզերում աջակցություն է ստացել մոտ 400 ընտանիք։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։